Բարևձեզ հարգելի հեռուստատիտողներ, ցայք հեռուստաընկերության եթերում Եղիր Իրազեկ հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն իրականացվում է երկխոսություն հանուն քաղաքացիական զարգացման ծրագրի շրջանակներում Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ Counterpart International Հայաստանի և ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալության ֆինանսական աջակցությամբ տեղական ինքնակառավարման մարմինների և քաղաքացիական հասարակության միջև համագործակցություն ծրագրի շրջանակներում եղեք իրազեկ Ծրագիրը նպատակը ուղղված է համայնքային որոշումների, մասնավորապես ավագանու որոշումների դրանց կատարողականության հրապարակայնությանը։ Այսօր կխոսենք սոցիալական անապահով խավերին տրամադրվելիք օգնության տրամադրման կարգի, ավագանու որոշումների և դրանց կատարողականության վերաբերյալ։ Այսօր հաղորդմանը ներկա է Ավագանի անդամ Հրայր Կարապետյան, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներից, հայկական Կարիտասի տարեցների խնդիրներով զբաղվող ծրագրերի ղեկավար Ֆլորա Սարգսյան և քաղաքը մերն է քաղաքացիական նախաձեռնության համակարգող Կարեն Պետրոսյան։ Բարևձեզ եթերում և շնորհակալություն եմ հայտնում այսօրվա հրավերքը ընդունելու և հաղորդմանը ներկա գտնվելու համար։ Տեղեկացնեմ նաև, որ հրավիրել ենք նաև Գյումրու քաղաքապետարանից որևէ ներկայացուցիչ այս հաղորդմանը քննարկմանը մասնակցելու համար, սակայն ներկա չեն, ինչը նշանակում է, որ հրավերը չեն ընդունել։ Ինչևէ, պարոն Կարապետյան, այս տարվա առաջին եռամսյակում ավագանու կողմից քանի որոշում է կայացվել սոցիալապես անապահով խավերին օգնություն տրամադրելու վերաբերյալ։ Նախ բարևձեզ, ողջունում եմ հաղորդաշարը, որովհետև շատ կարևոր է իրազեկ լինել, իրազեկել մեր քաղաքացիական հասարակությանը, որպեսզի հասկանան իրականում ինչ է կատարվում։ Առաջին եռամսյակում չասեմ, բայց կոնկրետ ասեմ, յուրաքանչյուր ավագանու նիստի ժամանակ, երբ որ գումարվում են նիստերը, օրակարգի հարցերում չի եղել նման դեպք, երբ որ չլինեն կոնկրետ հարց վերաբերվող մեր հասարակությանը, կոնկրետ սոցիալական ապահովության խնդիրներ լուծելու, կոնկրետ դրամական օգնություններ տրամադրելու։ Եվ յուրաքանչյուր նիստի ժամանակ, ամենակարճ եթե չսխալվեմ, 25-ից 30 ընտանիք ստացել են դրամական օգնություն։ Եթե փորձենք ընդհանուր հաշվով վերցնենք, բնականաբար քիչ թիվ է, փոքր թիվ է և տրամադրվելիք գումարը փոքր է, բայց եթե հաշվի առնենք, որ ամեն նիստի ժամանակ այդքան ընտանիք օգնություն են ստանում, սա բնականաբար մեր քաղաքի բյուջեից են հատկացում մեծ գումարները, քիչ թիվ չի կազմում։ Դուք վիճակագրությանը տիրապետում եք, քանի որ այսօր քաղաքապետարանի համապատասխան բաժնի ներկայացուցիչը ներկա չէ, ուստի ծանրությունը ձեր վրա է ընկնելու։ Որքան գումար է ենթադրենք առաջին եռամսյակում և կա հաշվարկ ամսական կտրվածքով ինչքան գումար է տրամադրվելու։ Ես ընդհանրապես իմ կյանքում ծանրություններից չեմ խուսափել, ու միշտ ծանրությունը միշտ ընկել է իմ վրա, բայց եթե կոնկրետ տվյալներ չասեմ գումարային առումով, բայց յուրաքանչյուր ընտանիքին ամենակիչը 15-ից 20 000 դրամ հատկացվել է։ Բայց եթե հաշվի առնենք, ես շարունակ եմ միտքը, որ ընդհանուր հաշվով Հայաստանում աղքատության թիվը շատ բարձր է, հատկապես Գյումրիում, գուցե եւ առաջին հայացքից սա թվա, որ շատ ցածր թիվ է կազմում։ Հնարավորության սահմաններում միշտ կարողացել ենք այդ գումարները հատկացնել և ավականին ոչ մի խոչընդոտ չի ստեղծել նման ընտանիքներին։ Այսինքն որոշակի ասենք հաշվարկ, թե այս ամսում ինչքան է տրամադրվելու, միգուցե կգերազանցի, հա, դիմումների թվին։ Եթե հաշվի առնենք դիմումների թիվը, բնականաբար չի կարող յուրաքանչյուր դիմումը հատկացվել յուրաքանչյուր նիստի ժամանակ։ Ժամանակացույց է կազմում յուրաքանչյուր նիստին հաշվի առնում կոնկրետ խմբի հետ առաջին առարյության խնդիրը, յուրաքանչյուր ընտանիքի հետ առաջին առարյության պայմանը, կարիքը, որ ընտանիքին երբ է հատկացվելու, չենք կարող, հնարավոր չի, որ մի անգամից յուրաքանչյուրին կարողանանք հատկացնել տվյալ գումարները։ Յուրաքանչյուր նիստի ժամանակ կոնկրետ թիվ նշեցի, որ այդքան ընտանիքի ապահովում ենք գումարներով։ Որևէ մեկը դուրս չի մնում։ Չէ, բնականաբար դուրս մնում են, բայց տվյալ նիստից են կարող է դուրս մնում, բայց հաջորդ նիստի ժամանակ միշտ բավարարում են նման իրենց դիմումները։
Շնորհակալություն։ Ապրիլի 35-ին Գյումրու ավագանու արտահերտնիստի օրակարգում ընդգրկված հարցերից մեկը վերաբերում էր Մայիսյան տոների կապակցությամբ Արցախյան պատերազմում զոհված ազատամարտիկների ընտանիքներին, զոհված զինծառայողների ընտանիքներին, Արցախյան պատերազմի առաջին, երկրորդ և երրորդ կարգի հաշմանդամություն ունեցող ազատամարտիկներին, հերենական մեծ պատերազմի մասնակից վետերաններին, 1956 թվականի հոկտեմբերին Հունգարիայի հեղաշրջման ճշմարտը մասնակից վետերաններին տրամական օգնություն տրամադրելու։ Եթե կար ավագանու որոշումը Արցախյան պատերազմի բոլոր հաշմանդամների վերաբերյալ, ինչու որոշումը փոխվեց եւ ինչպես ավագանու անդամները այդ ամենին արձագանքեցին։ Շատ լավ, ուրեմն այդ խնդիրը ծանոթ է յուրաքանչյուրիս։ Պատահի չի, որ լինես ավագանու անդամ, որ հասկանաս թե խնդիրն ինչու է կայանում։ Նախ եւ առաջ ես թույլ տվեք խոնարհվեմ, իրոք խոնարհվում եմ յուրաքանչյուրի ընտանիքի առաջ եւ յուրաքանչյուր մասնակցի առաջ, որովհետև պետք է փաստել, որ յուրաքանչյուր մարդ չէ, որ կարող էր նման ճակատագիր ունենալ և գնալ նման զորողությունների, բայց հարցը հետևյալն է։ Ավականու անդամի առաջ դրված է խնդիր, ներկայացվում է ծրագիրը, ներկայացվում է ցուցակ և ներկայացվում է գումարի չափ։ Յուրաքանչյուր անդամ պատկ է համարում, որ կողմ քվեարկի, որպեսզի նման ցուցակում ընդգրկված յուրաքանչյուր անդամ ստանա նման գումար։ Բայց այստեղ հարցը այլ է։ Եթե դուք փորձում եք պարզել, թե ինչու չեն ստացել մնացածը, սա քաղաքապետարան, մարզպետարան կամ համապատասխան մարմինների խնդիրն է, որը պետք է համապատասխանեցնեին ցուցակները, որպեսզի ցուցակներից դուրս մարդ չմնար։ Եթե յուրաքանչյուր ավականու անդամի առաջ դրված լինի նման խնդիր, գնացեք, ճշտեք, պարզաբանեք։ Այս պարագայում քաղաքապետարանի կամ համապատասխան կառույցների նման գործառույթներով զբաղվող հազարժողովների անդամների գործառույթը բացարձակապես հավասարվել զրոյի։ Ինչի համար են աշխատում նրանք։ Թույլ տային ավականու զբաղվեին նման գործով, եթե այս պարագայում մարդ դուրս կմնար, փորձենք մեղադրենք ավականու անդամները թերի են աշխատել։ Բայց այն, որ իրենցից կախված յուրաքանչյուր անդամ, 21 անդամներ բավարարվել է յուրաքանչյուր հայց ու դիմում, սա միանշանակ է։ Չի եղել նման դժգոհություն, որ ասեն ավականին դեմ է քվեարկել։ Ես ավելին փաստեմ, յուրաքանչյուր նիստի ժամանակ, յուրաքանչյուր անդամի մոտ, ես այս պարագայում ինձ միգուցե մի քիչ շռայլորեն թույլ տամ յուրաքանչյուր անունից խոսեմ, պարզապես աշխատել ենք անել այն, ինչ ժողովրդի շահերիցը փխում, էլ չասեմ ազատամարտիկների կամ մյուս հերոսների հանդեպ։ Լավ, դուք ինչպես արձագանքեցիք գործադիրի այս որոշումը, որը թերի կատարվեց, կամ հաստորեն ավագանու որոշումը խոշոր հաշվով թերի չի կատարվել։ Խնդիրը նրա մեջ չէ, որ թերի է կատարվել կամ ավականին է ստեղ թերացել։ Բոլոր դեպքերում հաշմանդամներ դուրս էին մնացել։ Դուրս էին մնացել, դրա համար ավականի հետագանդիստի ժամանակ առաջարկություն եղավ ավելի խորը քննարկել հարցը, ավելի լուրջ նայել այս խնդրին, որպեսզի յուրաքանչյուր մարդ, ով նման կարիք ունի, դուրս չմնա։ Ու մենք սպասում ենք հերթականիստին, որի արձագանքները կտեսնենք ապագայում։ Շնորհակալություն, նորից կանրադառնանք այդ հարցին, ինչպես կմեկնաբանեին հասարակական կազմակերպության նախաձեռնող խմբի անդամները, համեցեք։ Դուք ես Սարգսյան։ Ուրեմն հայկական Կարիտասը իր գործնեության մի ստվարհատվածը տրամադրում է կարիքավոր խավերին աջակցելու, երևի ես կասեի հիմնական մասը, և ըստ այդմ մենք բազմից անգամ համագործակցության կոչ ենք արել քաղաքապետարանին, սակայն միայն վերջին տարիներին, վերջին երկու տարիների ընթացքում մենք ունեցել ենք որոշակի հաջողություններ։ Դա եղել է 11-12 թվականի և 12-13 թվականների տակ ծմեր ծրագրի շրջանակներում, երբ որ մենք դիմեցինք քաղաքապետարաններին, մինչ այդ նաև մամուլի ասուլիս ներկայացրեցինք, որով իրազեկում էինք և ժողովրդին և դիմ իշխանություններին, այն բանի համար, որ ծրագրերը կարող են ձախողվել միայն մեկ փոքր պատճառով, որպեսի դոնորին ցույց տանք, թե արդյոք մեր երկրում հետարքրված են տվյալ խավի խնդիրներով, արդյոք մենք հոգտանում ենք մեր իսկ ժողովրդի համար։ Եվ իմանալով հանդերձ, որ առանձնակի այդպիսի ուշադրություն դարձվում է սոցիալական խավերին, որոշակի գումարներ տրվում են, այս առաջարկը արեցինք, որ գուցե մեր միջոցով դա անեն։ Այսինքն թերություններից զերծ կլինի
Այո, այո։ Եվ բանը նրանում էր, որ դոնոր կազմակերպությունը առաջարկեց, որ եթե երբևիցե չլինի տեղական ինքնակառավարման մարմինների օժանդակությունը այդ տվյալ ծրագրում, ապա ծրագիրը չի իրականանա։ Շնորհակալ։ Նորից կանդրադառնանք, համեցեք։ Ճիշտ ասած, նախանդարանակ առաջի հարցին սոցիալական օգնություններ, տրանսֆերներ տրամադրելու կարգի մասին ասեմ, որ արդեն իսկ երբ որ մի քաղաքում, մի մարզում, որտեղ մոտավորապես կիսով չափ աղքատ են մարդիկ, այստեղ խոսել 20, 50, 100 ընտանիքների մասին եւ ընդունել, որ սա լուծում է ինչ-որ իմաստով, մի քիչ լուրջ չեմ համարում։ Այսուհանդերձ, իրոք նույն աղքատների մեջ էլ կան աղքատներ, ծայրահեղ աղքատներ, ծայրահեղ կարիկավորներ, կարիկավորներ, որոնք միշտ են կարիքի մեջ, կարիկավորներ, որ ովքեր տարբեր իրավիճակներից ելնելով են կարիկավոր դարձել, եւ այս խնդիրները պետք է լինի թե ավականու, կարծում եմ, եւ թե քաղաքային իշխանության ուշադրության կենտրոնում։ Այսինքն մենք առաջարկել ենք, քաղաքը մենք է քաղաքացական նախաձեռնությունը ի սկզբանե առաջարկում էր եւ հիմա էլ է առաջարկում, որ լինի ընդանուր մշակված ընդհանրակարգ։ Այսինքն ինչպես են տրամադրվում այդ գումարները եւ ոչ թե տրամադրվի բաժնի աշխատագիտների ցանկությամբ, որ նույնիսկ առաջարկվում են, որ կարող եք գնալ եւ տուն արտուն նայել, տեսնեք, որ կարիկավոր է։ Եթե տուն արտուն գնաք, այսօր Գյումրիում ըստ pedagogan պաշտոնական տվյալների յուրաքանչյուր երկրորդ տունը, որ մտնեք, կարիկավոր է, ուրեմն յուրաքանչյուր երկրորդ տանը դուք պետք է այդ գումարը տաք նպաստը։ Այսինքն կամ էլ կհստակեք, որ կոնկրետ ենթադրենք, որ ոչ այդ խավը ինչքան թիվ ունի, հա։ Եվ քանի որ, մեր այստեղ հարցը այն չի, որ մենք կասկածում ենք այդ բաժնի կամ քաղաքապետարանի կամ ավականու կորզնեության, այստեղ խնդիրն այն է, որ մենք ասում ենք, որ ըստ կարևորության, ըստ անհրաժեշտության լինի։ Այսինքն պետք է հստակ մեխանիզմ լինի, թե ինչ սկզբունքով են տրամադրվում այդ գումարները։ Միգուցե դա կլինի հանձնախումբ, որը կքննարկի դիմումները, օրինակ տարբեր սոցիալական ոլորտում գործող հասարակական կազմակերպությունները եւս ներգրաված կլինեն այդ աշխատանքներում։ Դա կարող է լինել ավականին ունենա իր ժամանակավոր կամ մշտական հանձնաժողովը կամ սոցիալական հարցերի հանձնաժողովը իրենքից ստեղծի հասարակական խորհուրդ, որտեղ մշակվեն չափորոշիչներ, թե ինչ չափորոշիչներով են տալիս։ Օրինակ դրանից մեկը կարող է լինել քննի հրատապությունը։ Սա չափորոշիչ է, սա սրա միջոցով կարելի է որոշել, ասենք եթե մեկ մարդու, ասենք կդուրը ինչ որ մի հատ խնդիր է առաջացել, կդուրի հետ կապված, այս մարդը խիստ սոցիալապես անաբավ է, ինքը ունի արդեն հրատապության առավելություն, ասենք կարելի է այդտեղ նայել, ասենք ընտանիքի անդամների քանակը, չգիտեմ, ասենք իր սոցիալական կարգավիճակը, ասենք իր նպաստի այդ քրկուղի համարը, չգիտեմ, ամեն դեպքում չպետք է ասել, որ գիտեք, մենք տեսել ենք, մենք համոզված ենք, որ այս մարտիկ են եւ իրենց ենք տալիս։ Չէ, նման բան կարծում եմ շատ ավելի հարաբարական կլինի եւ շատ մարդկանց համար ավելի ըմբռնելի կլինի, երբ որ սահմանվի հստակ չափորոշիչներ եւ այդ չափորոշիչներին, ովքեր որ բավարար են, իրենք ստանան այդ տրանսֆերները։ Հիմա երկրորդ հարցի հետ կապված, որ վերաբերվում է կոնկրետ Ազատա Արցախյան Ազատամարտի զովազների ընտանիքներին եւ երրորդ կարգի հաշմանդամներին։ Հիմա ասեմ, որ այս հարցով նորից քաղաքը մերն է, քաղաքացական նախաձեռնության կոմից ընդրված ավականու անդամը պարոն Լևոն Բարսեղյանը հստակ մանրամասը ներկայացրել է, այդ թեման քննարկվել է նաեւ տարբեր մագարտակներում, ասեմ, որ ասպարեզ օրաթերթին Գյումրու քաղաքապետը իր ներողությունն է հայտնել, որովհետև այնտեղ մոտավորապես 200 եւ ավելի մարդիկ զրկվել են, ասեմ, որ խնդիրը ինչում է եղել, որ ըստ մեկնաբանման մարզվեդարանը չի տվել համապատասխան ցուցակները, բայց սա խնդրի երկրորդ կողմն է, խնդրի գլխավոր կողմը այն է, որ եթե կայացվել է ավականու որոշում եւ որոշման պետք է բոլորին հասնի, ուրեմն պետք է բոլորին հասնի, ուրեմն պետք է մեր ավականու անդամները, այդ թվում նաեւ մենք արդեն խոսել ենք պարոն Լևոն Բարսեղյանի հետ եւ ինքն էլ որպես քաղաքը մերն է քաղաքացական նախաձեռնության կոմից ներկայացուցիչ, խնդիրը այն է, որ պետք է ներկայացվի, որպեսզի հավասարությունը ապահովվի, ուրեմն հիմա մոտավորապես 4 միլիոն եւ ավելի լրացուցիչ, որովհետեւ 6 միլիոն դրամ է նախատեսված եղել կոնկրետ տվյալ որոշվում, 6 միլիոն դրամ, որը պետք է համամասնորեն պաշխվեր եւ մոտավորապես 10,000 դրամի կարգեր ստացվում յուրաքանչյուր անձի, բայց քանի որ
մոտավորապես 200 ավելի մարդիկ դուրս են մնաց, ձե ամեն մեկը ստացել է 20,000 դրամ։ Հիմա պետք է նոր որոշում կայացվի եւ այս, չգիտեմ, ասենք այդ ռեսուրսների խնդիրը իրոք խնդիր է, որովհետեւ հավելյալ 4 միլիոն եւ ավելի դրամ ծախսվելու է այդ մարդիկ, որովհետեւ իրենք ստանան եւս փոխադուցում, բայց այսուհանդերձ կարծում եմ, որ ավականին իր առաջիկա նիստի օրակարգում կընդգրկի այս հարցը եւ այն սխալը, որ ինքը թույլ է տվել, կամ այն թուրիմազությունը, եթե կարելի է դա թուրիմազություն ասել, դա իմ կարծիքով այնքան էլ թուրիմազություն չէ, որովհետեւ դա կոնկրետ ավականու որոշման չկայացում է, ավականին կայացել է որոշում, որը կյանքի չի կոչվել։ Սա կոնկրետ խնդիր է եւ հույս ունենք, որ առաջիկա նիստին այս հարցը կուղղվի, կշտկվի եւ մնացած մարդիկ երրորդ կարգի հաշմանդամներ, ովքեր չեն ստացել այդ փոխադուցումը, եւս կստանան։ Շնորհակալություն Մարտ Պետրանյանի ցուցակներով է դրամադրել քաղաքը Պետրանից շատ քաղաքականություն արդանան նորից նույն առաջին հարցին, այստեղ խնդիր եղավ, որ հասկանանք ինչ չափարոշիչներով է բաշխվում նման ընտանիքների օգնությունը կամ չգիտես ինչ։ Գիտեք, իրականում խոսելը այսօր շատ ավելի հեշտ է, քան իրականում գործելը։ Պաճառովան եմ ասվածը, ասեմ։ Չէ, չի խանգարում, այսօր պարկասում յուրաքանչյուրս ազատ ենք, կարող ենք գործել ու շատ լավ հասկանալ։ Կփորձեի հասկանալ յուրաքանչյուրի տրամադրությունը, երբ որ հարց տայի։ Իսկ ինչպես կվերաբերվեիք այն հարցին, երբ որ առաջարկում եմ մեկ չօգնեինք։ Տեսել ենք, կարիք ունեն, խնդիր ունեն, շատ ծանր պայմաններում են, օրվա հացի կարոտ են, այսպես ասեմ։ Ասում ենք, գիտեք, դուք մեր տվյալ չափորոշիչին չեք բավարարում։ Հա, մենք չափորոշիչներ ենք սահմանել, որ ձեր կդուրը, ասենք, նորմալ վիճակում է։ Գուցե մի 100 տարվա մեքենա ունեք, բայց դուք ունեք մեքենա։ Կարևոր չի, դուք սոված եք, սոված չեք։ Մենք որոշել ենք, որ ձեր չտանք այդ գումարը։ Չի կարելի, նման վերաբերմունք չի կարելի մեր քաղաքացիներին դրսևորել, հայ գլիս։ Ինչու՞ համար եմ ասում, ես ավելի մանրամասնեմ, լավ ասեցի, շատ խելացի ասեցի, որ կարիքի մեջ են գրեթե յուրաքանչյուր երկրորդը։ Եթե ավելի մանրամասնեմ, յուրաքանչյուրն են կարիքի մեջ, ոչ թե յուրաքանչյուր երկրորդը։ Ու այս պարագայում չկարծեք, թե մեկի ցանկությունն է կամ երկրորդի ցանկությունն է, որ ասենք լավ, քեզ կտան կամ մյուսին չենք տա։ Հանձնաժողով կա ստեղծված, կարիքների քննադում է տեղի ունենում։ Քաղաքը մեր նախաձեռնության, քաղաքը մեր նախաձեռնությունից Լևոն Փարսեղյանի ներկայությունը դա չի առանձնացնում իրեն։ Մենք էլի կրկնեմ, այստեղ խնդիրը անձնական չէ, այստեղ անձնական շահ չկա։ Յուրաքանչյուր լավ մտքի, լավ գաղափարի կողմնակիցն է ավականի յուրաքանչյուր անդամ։ Եթե մեկը կա, որ դեպի այս հարցը խնդիր ունի, չպետք է բավարել, քննարկում կա, այսօր ստեղծված այդ պայմանները, հնարավորություն ուտրված յուրաքանչյուրն ասած արդարադրելու, ինչու՞ մասն է խոսքը։ Ասենք որոշենք, որ լավ, որոշեցինք համի քանի չափորոշիչ կա, որ այդ մարդը չի բարում, բայց այդ մարդու վիճակը շատ ծանր է։ Եղել են դեպքեր, երբ որ ավականունիստի ժամանակ առաջարկություն եղել, երբ հատկացրել են 10,000-ական դրամ, ասենք։ Ահա։ Մարդը եղել է, նման հարևանն է կամ ծանոթն է կամ բարեկամն է, բարեկամ չասեմ, այդ ուրիշ տեսանկյունի չդիտվի, բայց այդ մարդը շատ ավելի կարիք է ունես, առաջարկություն եղել, եկեք սրան 50,000 տանք կամ 20,000 տանք, բավարարվել է կարիքը, որովհետև չես նայում այս պարագայում չափորոշիչին։ Տվյալ մարդու իրավիճակը վիճակ չի։ Այդ տվյալ մարդը այսօր ապրելու խնդիր ունի, շնչելու խնդիր ունի։ Ես չասեմ, որ կդուր ունի, ասենք, մեքենա ունի կամ դուռ ունի թե կամ չունի։ Սա մեկ։ Իսկ ավականու կողմից կան ձևավորված հանձնաժողովներ եւ կոնկրետ հանձնաժողովները ինչ գործառույթներ անում, ինչով է զբաղված։ Այսօր քաղաքապետարանում կան հանձնաժողովներ, որոնց մեջ ներգրավված են ավականները, 5 հանձնաժողով կա։ Յուրաքանչյուր հանձնաժողով զբաղվում է։ Բնականաբար սոցիալական հարցերով։ Շնորհակալ, սոցիալական հարցերով նաեւ զբաղվում հանձնաժողով կա, ավականու 5 անդամներ ներգրավված են յուրաքանչյուր հանձնաժողովի մեջ, 5 անդամ կա ներգրաված, մեկում 6 անդամ։ Քննարկում են, նիստերը տեղի ունենում, հասկանում են, միանշանակ չեն կարող յուրաքանչյուրի հայցը բավարարել առաջին նիստից, բայց չկա այնպիսի մարդ, որ անտեսվի։ Լավ, սա ես որպես հասարակ քաղաքացի, որպես այս ինքնի պարզապես ներգրավիչ քաղաքացիական, այլ հասկանում եմ, առօրյա իմ գործնական առումով նաև շփվում եմ յուրաքանչյուր անդամի, յուրաքանչյուր մարդու հետ, իմ աշխատանքը նաև ներառում է իրանից քաղաքացու հետ շփում։ Հասկանում եմ քաղաքացիների իրավիճակը։ Այս պարագայում չեմ կարող ձեռնպամնալ, ասեմ, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է։ Բայց որ սրա կողքին պետք է նաև հասկանանք, որ կամայականություններ չկան այսօր։ Չել կարող լինել, որովհետև այսօր ավականի յուրաքանչյուր ընդդրված անդամ շատ լավ գիտակցում ու հասկանում է։ Իր դիգունքին ունի տրված ցայների քանակ։ Նա պատասխանատու է, նա տվյալ անձից։
իմ պարագայի մեջ վերցնենք, ես ավելին ասեմ, սա իմ համար լրացուցիչ ծանրաբեռնվածություն է, ոչ մի շատ չկա այստեղ, բայց ես պատասխանատու եմ իմ ինձ տված են վստահված ցայների քանակին, որոնց ես վաղը միսով պետք է ասեմ, այս հարցին կունես իմ խղճի համապատասխան քվեարկել եմ կողմ։ Ես ողջունում եմ բոլոր այն ավական անդամներին, ովքեր իրոք ընդրվել են եւ ոչ հազարական կամ չգիտեմ տարբեր միջոցներով, կարծում եմ բանախոսնել այդ մասին գիտի ինքնել էս քաղաքից, բայց խնդիրը սրանում չէ, խնդիրը նրանում է, որ մենք չենք ասում, որ ավականու անդամները ընդրված կամ չընդրված, իրենց խնդիրը այն չի, որ իրենք խղճան կամ չխղճան կամ ընդունեն կամ չընդունեն, խղճի խնդիր չկա այդտեղ, ես լսում եի, խնդիրը այնտեղ է, որ երբ որ դուք ձեզ հագասում եք, ասում եք 50% աղքատ է, եւ ես չեմ կարող այդ 50%-ը, դուք ասեք կեսը մոտավորապես, դա պետական, այդ պետական պաշտոնական տվյալներն են, դուք ոչ ասեք, բոլորս գիտեն, չէ, դուք ոչ ասեք, չէ, եկեք եթե փորձում եք լարեստել, ուրեմն ճիշտ ասեք, 50%-ը շատ է, ձեր խոսքը, որ գրեթե բոլորն են կարիքավոր, նույնիսկ դուք ավելին ասեք, սա 50% չէ, սա 100% ասե, 47% իրա ավել ասեք, եթե ձեզ պաշտոնական տվյալներն եմ ասում, մտածում եմ, որ գիտեք։ Հիմա խնդիրը ինչու՞մ է, խնդիրը նրանում է, որ երբ որ 20 հոգու խնդիր է, իսկ Գյումրի քաղաքում կեսը, եթե ընդունենք բնակիչների ազգաբնակության կեսը, եթե ընդունենք մոտավորապես 147,000 պաշտոնապես մենք բնակչություն ունենք, եւ ընդունենք, որ դրա կեսը մոտավորապես ասենք 73,000 եւ ավելի մի քիչ, իրենք արդեն անապահով են, հարգելիս, պետք է սկզբունքներ մտածվի, պետք է սկզբունքներ մտածվի ըստ կարիքի, ըստ անհրաժեշտության, որովհետեւ չլինի թե ասենք, այո, հիմա որ բոլորին էլ նայես, ասենք առաջի 100-ը ով դիմեց, իրեն ծնայինք, ասենք ի՞նչ չափորոշիչներով, եւ եթե ուզում ես դու հասարակությանը, որտեղ կեսից ավելին սոցիալապես անապահով է, աղքատ է, դու պետք է այդ մարդուն հիմնավորես, ինչի քո հարևանը ստացավ եւ նա չստացավ, որովհետեւ չստացվի թե որոշակի սոցիալական լարվածություն լինի եւ ներքին խնդիրներ լինի, ասենք հարևանները մտածեն, թե այս հարևանը ստացավ, նա չստացավ, սա քո անձի խնդիրը չէ, երբ որ ես ասում եմ չափորոշիչներ, սա նորմալ երևույթ է, սա ամբողջ աշխարհում է ընդունված, եւ եթե դուք չեք ուզում, դա ձեր խնդիրն է, դուք ասում եք, որ պատասխան դիտակ ձեր ընկերների համար, այդ նորմալ է, դուք պատասխան տվեք, բայց մեր առաջարկը, որ լինի չափորոշիչներ հստակ, որովհետեւ մենք գիտենանք, ասենք որն է խիստ անհրաժեշտ, ում պիտի ումը հասնելու այդ ամեն ինչը։ Ես իմ ասածը ստանալու եմ, ես ուզում եմ հասկանալ, եթե այստեղ խոսք գնա 70,000-ի մասին կամ 70,000-ից մի քիչ ավելիի մասին, որտեղպես կոնե տվյալներ ունենք, այդ 70,000-ից ինչ կանը շատ կարիկավոր, ինչ կանը քիչ կարիկավոր է։ Լավ, իսկ իմ համար եթե դուք գիտեք, ես գիտեմ։ Ես հարց եմ տալիս, դուք կոնկրետ տվյալներ ունեք, ասեք 70,000-ից ի՞նչ կան, շատ խիստ կարիկավոր, ոչ կան, քիչ կարիկավոր։ Այո, շատ լավ եք ասում, դուք արդեն եկաք իմ ասածը։ Չէ, չէ, ես հարց եմ տալիս, ձեր հարցին, հիմա որովհետև ես հասկանամ, ով ինչ կան կարիկավոր է, պետք է ես չափորոշիչներ սահմանեմ, պետք է ներողություն, խոսում եմ, պետք է չափորոշիչ սահմանեմ, թե ինչ ասել է կարիկավոր, ով է շատ կարիկավոր, ով է քիչ կարիկավոր, ով է միջին կարիկավոր, որովհետեւ դուք ուզենաք, դա գիտության մեջ էլ այդպես, դուք որ կրթության մա ոլորտում ասեք, դուք ուզում եք որևէ մեկ գնահատական ունենալ, դուք պետք է նախ եւ առաջ, դուք պետք է գնահատական տվեք, պետական տվյալներ կա, որ ասեն, թե դուք ասում եք, կարիկավոր է, հաստատության մասն է խոսքը, պետքն է ունի չափորոշիչները, ինքը աղքատ ճանաչում է, բայց այդ աղքատների մեջ շերտավորում կա, եւ այդ որովհետեւ դու ուզենաս հասկանաս այդ շերտավորումը, չէ քելացի պետք չի լինել, պետք է ընդամենը սահմանել չափորոշիչներ եւ այդ չափորոշիչներով կատարել կարելի է աշխարհը, մեկ վարքյան դրսեւ սոցիալական ոլորտում փորձ ունեցող հասարակական կազմակերպության մեթոդը կարող եմ քեզ հետո ասել, գնահատական չէ, դու ինձ մի ասա մեթոդը, դու որ պետք է այդտեղ ասա, դու այդտեղ պետք չի ուզ ասես, դու տվյալներ ես տվում, մեծական պետական տվյալներ ես տվում, ասում ես 50% հաստատել կամ 47% հաստատել, հերոստատիկողներ հասկանած, ես ուզում եմ հասկանամ, այդ քո համար աղքատության մեջ եք, հա, ասենք որ մի քիչ շատ աղքատ է, միանը շատ է, բայց ասում եմ, ասել դու ես այդ հարցը տալիս, ասում ես ո՞նց ես հասկանալու, ես ասում եմ գնահատելու եմ չափորոշիչներով, լավ, Արոն Պետրոսյան, բանտարապետյան, ես ուզում եմ հասկանամ, այն մարդը, որը հացի խնդիր ունի, ասի որ չէ, քեզ մի հացը բավարարի, քեզ կես հասնել է բավարար, այդ այդ չափորոշիչ ես տանում, բանտարապետյան, դու չուզենալով սա անում ես, լավ, բանտարապետյան, լավ,
Ես հասկանում եմ ասածը, խնդիր ունի քեզ։ Որտե՞ղ, հարգենք սոցիալական ոլորտում։ Եվ անտեսենք ամենաշատ կարիքավորներին։ Հնարավոր չէ դա։ Եվ չափորոշիչները բազմաթիվ են։ Մենք մեր առջև տնում ենք մեր հետազոտությունները, թե այդ հետազոտությունների արդյունքում ինչ խավեր կան և ինչ պայմաններում ապրողներ կան, որոնց անհրաժեշտ է զոր օրինակ մեր տակ ձմեր ծրագիրը կամ տնային խնամք ծրագիրը, ասենք, տարիցների շրջանակներում։ Բայց մյուս ծրագրերում էլ մշտապես մենք առաջնորդվում ենք մեր սոցիալական հարցադրումների և մեր հետազոտությունների հիման վրա։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, իսկ ավագանու կողմից հա ձևավորված հանձնաժողովները որևէ չափորոշիչներով ընդառաջ գնում են կամ որևէ չափորոշիչներ ունեն իրենց առջև դրված։ Ինձ մի բան է հետաքրքրում, անդադ եթե փորձում ենք լրացնել ու չխոսել կամ չգիտես ինչ, լավ, սա ամեն ինչ պարզ է։ Չէ, պարզապես մեկս մյուսը լսելով։ Միանշանակ լսելով, բայց լսելու կողքին նաև պետք է կարծիք, միտք է փորձել գնենք այստեղ ազատ արդարադրելու։ Եթե չափորոշիչների մասն է խոսքում, հա, հասկանում ենք, պարզ է։ Իմ հարցը ուրիշ հայր, ուրիշ ուղղությամբ, երբ որ փորձեցին շեղել, հա, հարցը հետևյալն էր, մարդը դիմել է, փորձել ենք նրան օգնել, մեղադրենք, որ սխալ ենք օգնել։ Այսինքն քաղաքապետարանն առաջնորդվում է ըստ դիմումների, այո։ Միանշանակ ըստ դիմումների։ Բայց դիմումների կատարվում է, հետազոտություններ կատարվում են, ստեղծված է հանձնաժողով, երբ որ դիմող ազնվորությունը պարզապես կամայականորեն չեն օգնում։ Հասկանանք, այդ մարդը կարիք ունի՞ չունի։ Կարող է մեկ մարդը կարիք չունենա, պարզապես փորձել է դիմել, բայց չեն կարող կամայականորեն գումար տրամադրել, բայց եթե մարդը դիմել է, հիմա եթե ես ասեմ, քննարկում ենք, հասկանում ենք, այդ մարդն իրոք կարիկավոր է, հասկանում ենք, հանձնաժողովի եզրակացությունը ներկայացնում են մեզ, որոշում ենք, պետք է օգնել, թե պետք չի։ Բայց խնդիրը հետևյալն է, որ իրոք նաև ինչ-որ տեղ ծիզաղ է շարժում։ Այս ընթերքը, երբ որ կարելի ասել, եթե ես արել եմ, սխալ է սարը, եթե ես չես արել, ես սխալ արել։ Այսինքն, եթե օգնել ես, լավ ես, լավ չես արել, որ օգնել ես, հա։ Եթե չես օգնել, ավելի վատ է սարի, որ չես օգնել։ Եթե խոսքը վերաբերում է ապրիլի 30-ի արտահերթ նիստում, հա, կայացած որոշմանը, միանշանակ ընդունված է այդ որոշումը, կայացած որոշումը։ Պատարողականության վերաբերյալ ենք խոսում։ Պատարողականության մասին չկասկածեք, յուրաքանչյուրն այնտեղ շատ հետևողական ազնվորություններ են հավաքված, եթե մեկ նիստում չի բավարարվել նման հայցը, հետագայում չի կայացել, հետագայում չի, ասենք, բավարարվել նման դիմումները, հետագայում անպայման նույնիսկ բարձրացում մեր հարցը, քննարկվում է ու համապատասխան որոշումը կայացում է, դա չկասկածեմ ոչ մեկը։ 6 միլիոն տրամադրվել էր և յուրաքանչյուրին 20,000-ական դրամ էր տրվել, հիմա ինչ գումարներից են տրվելու երկրորդ, երրորդ կարգի հաշմանդամներին, որպեսզի ավագանու որոշումը իսկապես կայանա, և արդյոք 20,000-ականից պակաս գումար է հատկացվելու, թե նույնն է մնա։ Այս պարագայում, երբ որ ես փորձեմ առանձնացնել նախորդ հարցին, երբ որ սանրուզունը շատ է փորձում ինձ ներել, այս պարագայում պետք չէ ներկայացնել որպես ավագանու տեխնազու, կարող եք ներկայացնել ֆինանսական ֆայլի պետ։ Այդ կարելի է, որ նմանել է ձեր հրավիրացյուրը կար, այդ հարցերը կդայք, իրենք բավարարեն, ասենք, ինչ գումարներից են տրամադրում, որը իսկ տրամադրում։ Խնդիրը ավականու մասին է, ավականու որոշումների մասին է, ավականու կայացրած որոշումների մասին է, հասկանանք, օբյեկտիվ է թե սուբյեկտիվ, ճիշտ է թե ճիշտ չի, տվյալ ազնվորությանը տրամադրել համապատասխան գումարը։ Եկեք չխառնենք մեր դիրքերը, դեմքերը և փաստերը։ Լավ, ամսի 18-ին տեղի ունենալուն ավագանու է լի արտահերթ նիստ։ Օրակարգում կան այդ հարցը, որ մնացած երկրորդ, երրորդ կարգի հաշմանդամներին տրամադրվելու է։ Որպեսզի հեռուստատիտողն էլ, հա, իրազեկվի։ Օրակարգում այս պահի դրությամբ ինչ որ ձեր գիտակի նման հարց չկա, բայց կան նաև լրացուցիչ հարցեր, որոնք որ քննարկում են տեղում դամնի 2-3 օր առաջ ներկայացնելով ավականու անդամներին։ Այսինքն ավագանու նիստի ժամանակ նաև կարող են քննարկել այնպիսի հարցեր, որոնք օրակարգը ընդհանրապես, այսպես ասեմ, այս մեխանիզմը ամենակիչը 7 օր առաջ ներկայացնում ավականու անդամներին։ Այո։ Մեզ ներկայացվել է ավականու օրակարգը, նման հարց չկա։ Կան լրացուցիչ հարցեր, որոնք կարող են ներկայացվել 2-3 օր առաջ։ Սա օրենքով նախատեսված կարգով ձևն է, այսպես ես ձեզ բացատրում եմ կարգը։ Հիմա եթե 2-3 օր առաջ կներկայացվեն, ուրեմն ես կարող եք ինձ հրավիրել, ես բացատրեմ։ Կա թե չկա, եթե չկա ինչու համար, եթե չլինի հետագայում, նաև մենք ինչ քայլերի կդիմենք։ Սա էլ հարց է։ Եկեք ժամանակից առաջ չգնենք, ես պարզապես փաստեմ այն, ինչ որ այսօր կա։
Մեկնաբանություններ ես ուզում եմ ես կկամենայի որ հենց ավականո անդամները հետարքրվեին թե կուս մեր աշխատանքով թե արդյոք մեր ընտրած խավն էլ մտնում է ասենք տվյալ ավականին տվյալ տարածաշրջանից ներկայացված է արդյոք ինքը իրանց է որ քանի շահառու է այդ օգտվում եւ դա կրկնվի մենք առնչվում ենք այդ բարդության առջև որովհետեւ հետագայում գալիս ենք մի փաստի արչև կանգնում, որ տվյալ անձնավորությունը արդեն օժանդակություն մի տեղից ստացել է եւ այլն, եւ մենք էլ ենք ստիպած լինում անշուշտ կարիքը այնքան բարձր է, սոցիալական լարվածությունը այնքան բարձր է, իմաստը ամբողջովին էս պարագայում դուք փորձեք որ մեկը կրկնակին է լինի, երակին է լինի, մեզ համար միևնույնն է նորից գալիս է այն չափանիշը, որ տվյալ անձը արդյոք մի որևէ տեղից էլ օգտվել է, որովհետեւ շատ-շատ մարդիկ ովքեր դուք պիտի դրա մեջ համոզված լինեք, որ դիմում չտվող անձը, որը տանը գանված է, անկողնուն է գանված, թե ինքը ուղղակի իր իրավիճակից քայլել չի կարող դուրս գալ, ես ի նկատի ունեմ նաև հիվանդները և նաև կաշկանդված անձինք, անչափ կան ինտելիգենտ կաշկանդված անձիկ, որոնց չես կարող գտնել, ես իմ նախորդ այո նշեցի, որ վերջիվերջո իմ աշխատանք ավականուս դուրս հենց ժողովրդի հետ հենց մարդկանց հետ է, շատ ամեն օր առաջվում են նման կատեգորիայի մարդկանց հետ, ավելին ասեմ, եթե փորձում եք իմ անձնական կարծիքն իմանալ, եթե տրամադրում ենք 10,000 կամ 20,000 կամ թե 50,000 կամ դրամներ, դրանք օգուտ չեն ոչ մեկին, այո շատ քիչ, ամեն ամիս որ յուրաքանչյուրն 100,000 դրամ է տրամադրես, հազիվ կարողանաս այդ մարդկանց գոյությունն ապահովես, սրա մասին չի խնդիրը, խնդիրն այն է, որ այսօր չշեղվենք էլի հարցից, եթե ավականու արդյոք դրված է նման խնդիր, բավարարելու դիմում հայտերը մեր քաղաքացիների, մենք պարզապես եւ բարոյական եւ իրավական ոչ մի իրավունք չունենք չբավարարելու, եկեք ճիշտ հասկանանք, եթե ես բարագամ ուզում հասկանամ ինչպեսի կլիներ մեր հասարակության վերաբերմունք ավականն, երբ որ ասենք չէ մենք դեմ ենք ոչ նրան տրամադրել նմանակություն, ճիշտ կլիներ ձեզ հարց եմ տալիս, հարգելնես հարգում եմ ձեզ որպես քաղաքացիներ, ճիշտ կընտունեիք որպես հասարակ քաղաքացի ավականու նման որոշումը, չենք բավարարում, հա ասում ենք չէ նա կարիք չունի, ճիշտ է դա։ Իսկ դրա մասին չէ, պարոն Կարապետյան, իսկ հանձնաժողովը կարիք չկա, որ հանձնաժողովը ունենա իր մոտ, հա, վիճակագրություն, հստակ պատկերը, ցուցակներ հստակեցված։ Ինչ յուրաքանչյուր առողջ մտքի միշտ կարիք կա։ Նաև ձեր առողջության կարիքն է կա։ Կարիքը կա, որ հասարակությունը և հասարակական կազմակերպությունները շատ ակտիվ աշխատեն և ավական, և քաղաքապետարան, և քաղաքապետի, և մարզպետարան, և մարզպետի ցանկացած իշխանական կառույցի հետ։ Սա միանշանակ ճիշտ է։ Առողջ քննադատությունը ընդունելի է, առողջ մտածելակերպը և համագործակցությունը միանշանակ առանձնահատուկ հնարավոր չէ ոչ մի աշխատանք կատարել։ Ես ինքս իմ աշխատանքում միշտ ստեղծել եմ այնպիսի պայմանները, որ յուրաքանչյուր հետ կարողանամ համագործակցել, այդ արդյունքում որ կարող ես վերջնական ճիշտ որոշում կայացնել եւ իրազեկված համագործակցություն պետք է ունենա, մեր միջև էլ պետք է համեցեք, ճիշտ ասած մի քիչ ուզում եմ պոպուլիզմից կտրվել եւ ավելի իրատես լինեմ, նախ եւ առաջ պարոն Կարապետյանը երևի տեղյակ է, որ միջև այդ 20 հոգի կամ 30 կամ չգիտեմ ցուցակը որ գալիս է, դա արդեն խմբագրված տարբերակն է, դրանից առաջ շատ դիմումներ են լինում, իրենք քաղաքապետարանի համապատասխան բաժինը, չգիտեմ ավականին ինչ կան մասնակցությունը, ես իշխան տեղյակ եմ, առաքի երամսյակում 750,000 մարդ արդեն օգնություն ստացել, այդ դիմումները խմբագրվում են եւ հասնում է իրենց որոշմանը արդեն որոշակի սահմանափակ դիմումներ եւ կարիքի քննադատումը այդ իմաստով նորից, այո, չափորոշիչներ քաղաքապետարանը որոշակի ըստ էության օգտագործում է, բայց մենք ասում ենք ընտանը, որ այդ չափորոշիչները պետք է կիրառվի ոչ միայն քաղաքապետարանի համապատասխան բաժնի որոշման պայմաններ, ասենք տարբեր այնպիսի կառույցներ, որոնք ուղղակի այդ խմբերի հետ, սոցիալապես խիստ անաբով խմբերի հետ աշխատում են, իմաստավորի Տիգին Ֆլորայանս կազմակերպությունը, սոցիալ կշտական կենտրոն, մի խոսքով տարբեր կազմակերպություններ, որոնք դրանցով զբաղվում են, եւ հիմա շատ կարևոր մի հատ հարց կա, խոսքը նրա մեջ չէ, որ մենք չենք ուզում, որ դուք ուզեք, որ այդ մարդիկ ստանան քավլիցիվ, մարդիկ եթե դիմել են, ուրեմն իրենք որոշակի խնդիրներ ունեն, որ դիմել են, ամբողջ աշխարհում եւ ամբողջ կյանքը երկու կարեւորագույն սկզբունքների վրա է հիմնված, սա արդյունավետություն եւ արտարություն,
Եվ երբեմն միշտ չէ որ երբ որ դու արտար ես, դա ամենաարդյունավետն է։ Եվ երբեմն լինում է որ դու արտունավետ ես, բայց դա արտար չէ։ Ուրեմն խնդիրը նրանում է որ պետք է քաղաքապետարանի միջոցները արտունավետ բաշխվի։ Այօրինակ եթե դու գտնում ես որ այդ 50,000 դրամը ոչ մի օգուտ չի տա այդ մարդուն, ուրեմն կարելի է 50,000-ականների գումարը ինչ-որ մի հատ ենթակառուցվածք ստեղծել, օրինակ պարոն Վահան Թումասյանը այսօր անցած տարվա ընթացքում ոդապես 1 միլիոն դոլար տարբեր սոցիալական ծրագրեր է իրականացրել անձնական գումարներից ոչ տարբեր ինքը ստեղծել է մի հատ ենթակառուցվածք կազմակերպություն որը կարողանում է ներգրավել տարբեր աղբյուրներից եւ հսկայական մարդկանց է օգնում այսինքն դու ասենք մենք կարող ենք այդ 2 միլիոն դրամը ենթադրենք այդ մարդկանց չտանք եւ ստեղծենք մի հատ լավ օրինակ եմ ասում սա տեսական օրինակ որը քաղաքում աշխատել է նաեւ գործնական ավելին ասեմ երբ որ մենք խոսում ենք արտունավետության մասին ես համաձայն եմ ծերեդ որ արդյոք այդ 10,000 դրամների օգնության շերտը ինչքան ազդում է քաղաքացու վրա հիմա կարող ենք մենք մյուս կողմից պոպուլիստական դիրքորոշում ունենանք ասենք չէ մեր բոլոր քաղաքացիները անխտիր պետք է գումարներ ստանան մենք մտածում ենք ժողովրդի մասին սա չէ հարցը մենք իրոք մտածում ենք ժողովրդի մասին որովհետև դուք ձեր ժամանակն եք տրամադրում հասարակական հիմունքներով այդ գործունեության մեջ մենք մեր ժամանակն ենք տրամադրում սա պետք չի փաստել պետք է ասել ուղղակի այն որ իրոք մենք մտահոգ ենք որ ամենակարևորն է օրինակ շատ ճիշտ է ասված միգուցե մարդը ծեր հաշմանդամ ինքը գաված է անգողնում եւ ինքը այդ հնարավորությունը չունի դիմելու մեր ուրիշ ամաճում է շատ շատեր եք գիտեմ քյուրեշը թասի բո ինքը ամաճում է դիմի ինքը ասում է չեմ դիմի այդ 10,000-ի համար միգուցե ավելի լավ է մենք մեխանիզմներ ավելի մոդենանք իրենց այնպես չլինի որ մենակ դիմում տվողներից էլ քաղաքապետարանը հստակեցնի վերջնական 30 հոգու բերի եւ մենք ասենք գիտեք մենք ոչ մի բարոյական եւ իրավական իրավունք չունենք մերժելու իրոք բարոյական իրավունք չունենք մերժելու բայց մենք էլ ավելի ապարոգը գտնվենք եթե ավելի կարիկավորը չստանա եւ ավելի քիչ կարիկավորը ստանա այս է խնդիրը ինչ կառաջարկեն նման դեպքերից խուսափելու հա կատարման թերի կատարման հա որոշումներից խուսափելու համար ինչ կառաջարկեն հասարակական կազմակերպությունները ավագանու անդամների կամ բացակայ քաղաքապետարանի ներկայացուցիչների ես նշեցի որ եթե Վահան Թումասյանը նման նախաձեռնություն է արել եւ շատ շնորհակալ նախաձեռնություն է որ նույնիսկ բնակարաններով են շատ մարդիկ ապահովում դա շատ շատ գովելի խնդրի լուծման ձև է բայց դա մշտական ընթացք չի կարող ունենալ Կարեն ջան խնդիրը նրանում է որ աշխարհի նվիրատվությունների կտասարդության վրա շատ դժվար է դրսից շատ դժվար է ինչ որ ներկայացրեցի որ քաղաքապետարանը 2 տարի արդեն մեզ այդ համագործակցում է եւ ընդհանրին սիմվոլիկ գումար է ներկայացվում դուք կպատկերացնեք եթե յուրաքանչյուր ինչքան գիտեմ 780,000 դրամ ճարտարապետները հոգալի 780,000 780,000 այս տարվա գումարն է եղել, եթե պատկերացնում եք, դա 2000-ական դրամ յուրաքանչյուր շահառուին։ Մնացած գումարը քաջալերված այն փաստից, որ քաղաքապետարանի իշխանությունների հետ համագործակցությունը կա, կարողացել ենք դրսի դոնոր կազմակերպություններից հայթայթել։ Եվ դա լուծել է բազմիցս հարցեր, դուք երևի կպատկերացնեք, որ 39,000 դրամը ձմռան ընթացքում որոշակի օժանդակություն է։ Որոշակի օժանդակություն է այդ 380 մարդկանց համար։ Այսինքն ինչպես կարող են հասարակական կազմակերպությունները աջակցել իշխանություններին տեղական ինքնակառավարման։ Ոչ միայն աջակցել, ուղղակի համագործակցություն։ Զուտ ուղի համագործակցություն իրազեկման միջոցով միմյանց իրազեկման միջոցով Փորձենք այսօր հաղորդման շրջանակներում էլ իրազեկել գտնում եք որ անհրաժեշտ է համագործակցությունը եւ ինչպես համագործակցության ինչ եզրեր եք տեսնում Մինչեւ դրան առանձնանալ ես փորձում եմ իմ հարգելի ընկերոջը նաև ասեմ որ եթե մարդկավոր կասկածում եմ մենք տեղյակ ենք թե տեղյակ չենք իշքան մարդեն ընդունում դե ինչ է այ պոպուլիզմը երևի սա է ասենք չգիտեմ ում եք փորձում նկարագրել տեղյակի քաղաքապետարան ինչքան մարդ է գալիս կամ ինչքան մարդ չի գալիս ես հարցի սկսեմ երևի դուք տեղյակ չեք ինչքան մարդ է գալիս կամ ինչքան է ձեզ թվերը հասնում շատ սխալ տվյալներ են արտարության մասին խոսելը սա ինչի որ արտարություն ենք ուզում
կազմակերպել կամ արտարածել իշխանի առաջ կա։ Ճիշտ է, ճաշակաբերի հետ ինչ էիք ասում, պարոն Գալյան, դա հստակ է, մենք առաջ առաջ ասիք, չգիտեք, տեղյակ եք, տեղյակ չեք, իշխան մարդ եք, այլ։ Ինչ կան դիմում եղել։ Երբ։ Կոնկրետ մինչև այսօր, քանի դիմում է բավարարվել, դուք որպես ավականու անդամ որոշում եք կայացրել։ Խնդրում եմ, հարավելու մասին խոսքը։ Այո, քանի դիմման մասին որոշում եք կայացրել եւ ընդանուր առմամբ քանի դիմում է աջակցություն ստանալու համար։ Չէ, ես ձեզ եմ հարցում։ Հարցում հարցին մի պատասխան։ Եթե քույրը փորձեք իմանալ քանի դիմում է։ Ես բոլորն իստեղ եմ նայել։ Մի քիչ լավ դիտողություն արի, խոսում եմ։ Եթե իմանաս քան լիստ է եղել, ամենակիչը 2 ամիսը 1 անգամ լիստ եղել ու ամեն լիստի ժամանակ 25-ից 30 դիմում արտարածվել է ու բավարարվել է ավականը։ Քանիսն եղավ։ Մաթեմատիկական տվյալներն են, քեզ պետք։ Չէ, ես ինձ հետաքրքիր է, օրինակ, գիտեք ինչ է դարկիր, ինձ հետաքրքիր է, քանի դիմում է ներգրավվել քաղաքապետարան եւ դրանից քանի տոմոսն է ներգրավվել ավականու նիստին։ Ինչ կարի ներդրողություն։ Ինձ թվում է, սա ցես պիտի հետաքրքրեր։ Ես այդ թվի մասին եմ խոսում։ Եթե գիտեք ասեք, եթե չգիտեք ասեք, չգիտեմ։ Ուրեմն այդ գիտենալու չգիտեն, այ այս հետաքրքրի գիտեք ո՞ն եք, խաղը հաց թողել եք ընկել եք ինչու հետևից։ Քանի դումը ներգրավել եմ միանշանակ, գիտեմ, քանի դումը ներգրավել։ Թողնում ես արդայդում։ Եթե պետք է դերս խոսա, էլ ես այստեղից դուրս կամ։ Չէ, խոսամ դե դուրս կամ։ Պան կարապետյան, հաջորդ խնդիրը։ Այսինքն դիմումների 25-ից 30%-ն են։ Տոկոսը չէ, 25-ից 30 դիմում։ Դիմում այդքան։ Իրականչուր ավականություն։ 10%, ավելի։ Դե հիմա 10%-ը թե չգիտեմ։ Ես արդարացի ձեր հարցին առաջադառնամ, հա, համագործակցության վերաբերյալ թե ինչ կարող ենք անել։ Միանշանակ առանց համագործակցելու, եթե մեկը գտնի, որ ինք ամենակ կարող է, առանց համագործակցության կարող է շուն հարցեր ուզել։ Այո։ Այդ մարդը չգիտեմ ինչ բարերով կարող է ներգրավել։ Կամ նման կարծիք եթե կար որ առանց համագործակցության կարող է ամեն ինչ անել, ուրեմն ամենակարևորը որ ես երկրակնդից երևի դուրս եմ։ Կամ արդարացի ու արդյունավետ լինել անհնար է։ Միանշանակ։ Բայց հայկական կարիտասից էլ որևէ կազմակերպության հետ համագործակցություն կա թե չէ, եւ գտնում եք որ անհրաժեշտ է էլ ավելի տարբեր երաշխիքներ ամեն ինչ անել, որովհետեւ իրենց ներգրավված ծրագրերը եւ օգուտ տան մեր քաղաքացիներին եւ հավարարում մեր քաղաքացիների ճյուղները։ Եվ վերջում, որպես համագործակցության քայլ, հա, այսուհետ ավագանին իր հանձնաժողովներում ներառնելու է, ասենք, հասարակական քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից, որպեսզի թեկուզ խորհրդատվական այլընտրանկային լուծումների առումով աջակցություն ցուցաբերի։ Յուրաքանչյուրի հետ համագործակցությունն էլ եմ կրկնում, շատ գովելի է, շատ եւ փաստ է եւ նաեւ միանշանակ ընդունելի ու ճիշտ է։ Հասարակական կազմակերպությունների համար եւ իրենց առջեւ դռները բաց են։ Յուրաքանչյուր ավականու հետ խոսել, զրուցել, քննարկել հարցեր, ներգրավել դիմումներ, ինչպես նաեւ ավականու նիստերի ժամանակ կա հստակ որոշում, որպեսզի հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները ներգալինեն։ Թե մարդ ներգրավել լինում թե չեն լինում, դա իրենց խնդիրն է, դա չէ կարևորը, բայց որ ներգրավել լինում են, կան մարդիկ, որոնք շատ ակտիվ են, շատ հարցեր են առաջ բերում, քննարկման ենթակա են եւ մենք յուրաքանչյուրս կարող ենք սա փաստել։ Շնորհակալություն Տիկին Սարգսյան Ֆլորանի նաեւ ես ունեմ փորձը եւ կկամենայի, որ դա երկկողմանի լինել, ոչ թե պարտադիր կազմակերպության ներկայացուցիչը այնտեղ ներկա լիներ, այլ հավանաբար ավագանու անդամին էլ իրեն էլ կհետարքրի, թե իր տարածաշրջանի կարիքավոր խավը ինչ օժանդակություններից է օգտվում։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, համագործակցության ինստիտուտի վեկտոր։ Համագործակցությունը միանշանակ պետք է լինի եւ պարտադիր չէ, որ համապատասխան հանձնաժողովներում լինեն նաև հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ որպես անդամներ, այլ հանձնաժողովների նիստերը կարող են բաց լինել, հրապարակային լինել եւ հասարակական կառույցների ներկայացուցիչների եւ բոլոր շահագրգիռ անձանց, ոչ միայն ինստիտուցիոնալ կառույցի ներկայացուցիչների, բոլոր քնտրող շահագրգռված մարդկանց կարող են հրավիրել եւ լինի քննարկում։ Այսինքն հրապարակային քննարկումները
բաց ժողովները աշխարհ արդեն մի քանի տարի, մի քանի տասնամյակ ես կասեի, արդեն այդ ամեն ինչը ունի եւ շատ լավ գործիքներ են, որ կարողանա տարբեր շերտերի մարդկանց եւ քաղաքացիապես ակտիվ եւ որոշակի ավելի пассив մարդկանց ներգրավել իր աշխատանքների մեջ եւ լսել բոլորի կարծիքը։ Իսկ համագործակցությունը որպես այդպեսին պարտադիր է, որովհետեւ վերջին հաշվով երբ որ տեղական ինքնակառավարման մարմինները խնդիրներ են լուծում, սրանք չեն լուծում իրենց համար, սրանք լուծում են շահառուների համար։ Եվ եթե իրենք այդ ամենը անում են շահառուների համար, բնականաբար պետք է ամեն ինչում շահառուները ներգրաված լինեն եւ որևէ մեկ ավականու անդամի համար պետք է մեծագույն պատիվ լինի, որ շահառուները իրենց ներգրավվածությամբ, իրենց խորհուրդներով, իրենց օգտակարությամբ օգնեն մարդկանց, քանի որ այս մարդիկ իրենց կոչումը այն է, որ կան եւ ծառայեն քաղաքի բնակչությանը, լուծեն նրանց խնդիրները, եւ այս մարդկանց խնդիրը այն է, որ իրենց խնդիրները բավարարվեն, փոխադարձ համագործակցության երբ որ լավ դաշտ եւ միջավայր է ձևավորվում, երկուստեք բավարարված են լինում իրենց աշխատանքից եւ իրենց գործունեությունից։ Շնորհակալություն, այսօրվա այսպիսի լավատեսական ակորդներով էլ ավարտենք այսօրվա հեռուստաքննարկումը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ այսօրվա այս հրատապա հարցի շուրջ քննարկում անցկացնելու մասնակցելու համար։ Հարգելի հեռուստատիտողներ, ավարտվեց Եղիր Իրազեկ հաղորդաշարի հերթական թողարկումը, այն իրականացվում էր երկխոսություն հանուն քաղաքացիական հասարակության զարգացման ծրագրի շրջանակներում Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ Counterpart International Հայաստանի ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալության ֆինանսական աջակցությամբ տեղական ինքնակառավարման մարմինների եւ հասարակական կազմակերպությունների միջև համագործակցություն ծրագրի շրջանակներում։ Եղեք իրազեկ, հետևեք ծրագրին։